Ջրիմուռները հզոր դեղամիջոց են բժշկության մեջ։ Պանկրետատիի համար ծովային կեղևը շատ օգտակար է։ Այն պարունակում է բազմաթիվ բուժող միկրո և մակրո տարրեր, որոնք բարենպաստ ազդեցություն են ունենում մարմնի վրա։ Այս ապրանքի հատուկ ազդեցությունը նշվում է ենթաստամոքսային գեղձի վրա։ Ծովային կեղևը կամ խոզապուխտը ոչ մի կապ չունեն սովորական կաղամբի հետ։ Այն աճում է հյուսիսային ծովերի ափերի երկայնքով գաղութներում 5-15 մետր խորության վրա, գրավելով մեծ տարածքներ։ Նրանց պոկելուց ընդամենը 24 ժամ անց նրանք ձեռք են բերում մուգ կանաչ գույն։ Նման ջրիմուռների քիմիական կազմը կախված է տեղանքից և աճի պայմաններից՝ լուսավորություն, ջրի մեջ աղի քանակություն, ջերմաստիճան։ Լամինարիան պարունակում է վիտամիններ A, B1, B2, B9, B6, C, Բ և բետակարոտին, հանքային նյութեր, կոբալտ, նիկել, յոդ, կալիում, երկաթ, կալցիում, պոլիհագեցած ճարպաթթուներ, որոնք հեռացնում են վնասակար նյութեր, տոքսիներ, ավելցուկային խոլեստերին մարմնից, ջուրը մեծ քանակությամբ և մի քիչ սպիտակուց և ճարպեր, առանձնահատուկ անսովոր համ ունի և ուտվում է մարմնի վրա անսովոր օգտակար ազդեցության պատճառով։ Մարդկանց համար ջրիմուռի օգուտները հետևյալն են. այն ցածր կալորիականությամբ և օգնում է ազատվել ավելնորդ կիլոգրամներից, այն մարմնից հեռացնում է բոլոր վնասակար նյութերը, թափոնները, տոքսիները, այն մարմնին մատակարարում է յոդով և կալիումով, նիկելը և կալիումը նպաստում են ենթաստամոքսային գեղձի բարենպաստ գործունեությանը, օրգանիզմում նվազեցնում են խոլեստերինը և կանխում շաքարախտի զարգացումը, հետևաբար խոզուկի օգտակար հատկությունների ցանկը կարող է լրացվել հետևյալով, բարձրացնում է թուլացած անձեռնի մխելիությունը, կանխում է արյան մակարդումը, խթանում է երիտասարդացումը, ամրապնդում է մարդու նյարդային համակարգը, ամրացնում է մազերը, այն դարձնում առողջ, կանխում է սկրելոզի առաջացումը, ամրացնում է մազերը, հաղորդում փայլ, օգնում է խուսափել արյան մակարդման բարձրացումից։ Կարդացեք լիարդի և ենթաստամոքսային գեղձի հիվանդությունների ախտանշանների մասին։ Ծովախոտը սննդի մեջ է մտնում թարմ, չորացրած, խաշած, չորացրած թթու և պահածոյացված տեսքով։ Նախընտրելի ուտել այս ջրիմուռները հում։ Այնուամենայնիվ նման շքեղությունը հասանելի է միայն այն տարածքների բնակիչներին, որտեղ նրանք աճում են, բայց չորացրած խոզապուխտը նույնպես օգտակար է, ինչը պահպանում է մարդու համար անհրաժեշտ նյութեր։ Վիտամինների և հանքանյութերի ամենափոքր քանակությունը հայտնաբերված է պահածոյացված լոր։ Սուպերմարկետում եղջյուր գնելիս պետք է ուշադրություն դարձնել դրա արտաքին տեսքին։ Ջրիմուռները պետք է լինեն հարթ, ճկուն։ Միասին կպչող ցանկացած նշանների համար ավելի լավ է հրաժարվել դրանց ձեռքբերումից։ Եթե պահածոյացված սնունդ եք գնում, ապա հարկ է ուշադրություն դարձնել ժամկետի ավարտին։ Չորացրած լորը չի կորցնում իր օգտակար հատկությունները և հարմար է ուտելու համար 3 տարի։ Հիմնական բանը այն պահելն է չոր, զով, մութ սենյակում։ Բավական է, որ մարդը ուտի 1 գրամ։ Ծովաբողկը, որը պետք է ջրով լվացվի, որպիսի մարմինը հագեցնի անհրաժեշտ վիտամիններով և հանքանյութերով։ Լորի օգտագործումը հակացուցված է հետևյալ դեպքերում. 2 տարեկանից ցածր երեխաներ, սննդի ալերգիայի հետ, խանգարված ստամոք սաղիքային տրակտով, եթե մարդը յոդի անհանդուրժողականություն ունի, պզուկներով, վահանաձև գեղձի լյարդի երիկամների հիվանդություններով, եթե տուբերկուլոզ ախտորոշվում է, լուրջ հիվանդությունների, ներքին օրգանների անսարքությունների առկայության դեպքում անհրաժեշտ է խորհրդակցել բժշկի հետ, սննդի համար ծովախոտ օգտագործելու հնարավորության վերաբերյալ։ Պանկրետատիտի առաջին ախտանշանները մեղմ սրտխառնոց, ախորժակի նվազում, ծաղկում, հոգնածություն։ Հիվանդությունը կարող է առաջանալ լատենտային ձևով երկար տարիներ, բորբոքային պրոցեսները, որոնք տեղի ունենում ենթաստամոքսային գեղձի հիվանդության ընթացքում, կարող են առաջացնել դրա ոչնչացում։
Ժառանգական նախատրամադրվածություն, անբավարարություն, ենթաստամոքսային գեղձի մեխանիկական վնաս, ավելնորդ խմելը։ Ենթաստամոքսային գեղձի նորմալացման և բջիջների վերածնումը խթանելու համար մարդը պետք է պատշաճ կերպով ուտի։ Պանկրետատիտով կաղամբը դրական ազդեցություն է թողնում և փոքր քանակությամբ ներառվում է հիվանդի սննդակարգում։ Հիվանդության սկզնական փուլում այն ունի հետևյալ հետևանքները մարմնի վրա։ Այն օգնում է բարելավել արտադրանքի յուրացումը, դրանց լիակատար ձուլումը և սննդանյութերի բաշխումը ամբողջ մարմնում։ Այն արտադրում է ընդհանուր ամրապնդող ազդեցություն։ Այն ապահովում է ենթաստամոքսային գեղձի հագեցումը օգտակար տարերով և պաշտպանում է այն ոչնչացումից։ Դրական ազդեցություն նյութափոխանակության գործընթացների կայունացման վրա մարմնից տոքսինները հանելով։ Բժիշկները հիվանդներին խորհուրդ են տալիս քաղցրեղեն ուտել, քանի որ մարդկանց մոտ պանկրետատի պատճառով մարմնում ածխաջրերի նյութափոխանակությունը խանգարվում է։ Նիկելը և կոբալտը վերականգնում են նյութափոխանակությունը, քանի որ դրանք նպաստում են ինսուլինի արտադրությանը։ Ծովային կեղևը պետք է ուտել քրոնիկ պանկրետատի դեպքում։ Քիմիական կազմը և դրանում պարունակվող օգտակար նյութերը օգնում են ցածր կալորիականության պատճառով ստամոքսի վրա բեռը նվազեցնել։ Շագանակագույն ջրիմուռների օգտագործմամբ հիպոֆիզի գեղձը ավելի լավ է գործում, ինչը բարենպաստորեն ազդում է հորմոնալ ֆոնի վրա և կանխում է քրոնիկ պանկրետատի անցումը սուր փուլ։ Որքան ծովաբող կարելի է խմել հիվանդության ժամանակ։ Յուրաքանչյուր հիվանդի համար բժիշկը համեմատությունները սահմանում է անհամեմատ։ Հիվանդության սկզբնական փուլում դուք չեք կարող ուտել ավելի քան 300 գրամ մեկ շաբաթվա ընթացքում։ Քրոնիկ պանկրետատի դեպքում 100 գրամից ոչ ավելի, իսկ սուր փուլում ջրիմուռները չպետք է սպառվեն։ Այն պարունակում է պեկտին և այլ նյութեր, որոնք կարող են առաջացնել մարդու աղեստամոքսային տրակտի խանգարում, որով այնի ցավ, և դրանով իսկ վատթարացնել նրա վիճակը։ Միայն ժամանակի հետ, երբ սուր փուլն անցնում է, հիվանդը ընդլայնում է իր սննդակարգը, և խորտակցելուց հետո բժիշկը սկսում է սահմանափակ քանակությամբ ուտել այս ապրանքը։ Երբ ենթաստամոքսային գեղձի բորբոքումն ավելի է վատանում, այս ապրանքը պետք է ամբողջությամբ բացառվի դիետայից։ Պեկտինը, որը առկա է խոզապուխտով, ինտենսիվորեն խթանում է մարսողական տրակտը և կարող է առաջացնել կոլիկ, բորբոքում կամ ուժեղ փորլուծություն։ Մինչդեռ հիվանդը լուրջ հիվանդություն է ապրում, բայց անվտակ նորմը որոշելու համար կարող եք դիմել բժշկի օգնությանը։ Եթե պանկրետատիտը գտնվում է իր վաղ փուլերում, ապա խոզուկի օգտագործումը կնպաստի բջիջների վերականգնմանը և հիվանդության դեմ պայքարին։ Լորի կանոնավոր օգտագործմամբ հաստատվում է մթերքների յուրացման գործընթացը։ Սնունդը ավելի լավ կլանված է և օգտակար նյութերը ճիշտ տարածվում են ամբողջ մարմնում։ Ենթաստամոքսային գեղձը հագեցած է անհրաժեշտ վիտամիններով, որոնք պաշտպանում են այն ոչնչացումից։ Քրոնիկական ձևով անհրաժեշտ է նաև ջրիմուռների ավելացում ուտեստների վրա։ Հիվանդը նորմալացնում է հորմոնալ հավասարակշռությունը և նյութափոխանակությունը։ Դիետիկ մանրաթելը, որը հարուստ է կաղամբով, խթանում է ստամոքսի շարժունակությունը։ Լիարդի բաղադրության մեջ առկա նյութերը աջակցում են մարմնին, ազատում է ստամոքսի վրա ստրեսը, թույլ չեն տալիս, որ պանկրետատիտը սուր ձևի մեջ մտնի։ Այն ժամանակահատվածներում, երբ հիվանդության սրումը հետ է մնում, բժիշկը կարող է զգալիորեն ընդլայնել հիվանդի սննդակարգը։ Ծովախոտը կարող է դիվերսիֆիկացնել սովորական կողմնակի ուտեստները, աղցանները, ապուրները, ծովամթերքների վրա հիմնված ուտեստները, այն լավ է անցնում շատ բաղադրիչներով և հեշտությամբ տեղավորվում է ցանկացած ճաշացանկի մեջ։ Կաղամբի առավելությունն այն է, որ մարմնի վիտամիններով և հանքանյութերով լիարժեք հագեցման համար բավարար է շատ փոքր քանակություն։ Ծովային կեղևը հատկապես առաջարկվում է այն հիվանդների համար, որոնցում պանկրետատիտը զարգանում է ածխաջրերի նյութափոխանակության անհավասարակշռության ֆոնի վրա։ Կեռասի եզակի կազմը կարող է օգտակար նյութերով այն ունի օգտակար ազդեցություն և անփոխարինելի է օրգանիզմի համար այնպիսի բարդ հիվանդության մեջ, ինչպիսին է ենթաստամոքսային գեղձի բորբոքումը, ինչու ջրիմուռը պետք է ավելացվի
ցանկի մեջ։ Կոբալտը եւ նիկելը, որոնք արտադրանքի մի մասն են, խթանում են ինսուլինի արտադրությունը, ինչը հիանալի կանխարգելում կլինի շաքարային դիաբետի զարգացման, որը հաճախ տեղի ունենում պանկրեատիտի ֆոնի վրա։ Հարստացնում է մարմինը բնական յոդով եւ կալիումով, ամրապնդում է իմունային համակարգը, այն հեռացնում է տոքսիններն ու տոքսինները մարմնից, նպաստելով քաշի կորստին, նվազեցնում է խոլեստերինը, նպաստում է վեր երիկամային գեղձերի նորմալացումը, կանխում է արյան մակարդումը։ Պանկրեատիտով կաղամբը անդրաժեշտ է առավել նախընտրելի է այն ավելացնել թարմ կամ չորացրած սննդի մեջ։ Եթե պայմանը թույլ է տալիս, ապա կարող եք ընտրել թթու, պահածոյացված խոզապուխտ, բայց դրանք պարունակում են շատ ավելի քիչ սննդանյութեր։ Ջրի մուրներ գնելիս անդրաժեշտ է ուշադրություն դարձնել տերևների ժամկետի ավարտին կամ տեսքին, դրանք չպետք է լինեն կպչում կամ փափուկ։ Լավ դեղցը հարթ է, առանցքական է, գույնի միատար և առանց բշտիկների։ Լորի կանոնավոր հավելումը սննդի օգտակար է ոչ միայն ենթաստամոքսային գեղձի համար, դրական էֆեկտը տարածվում է ամբողջ մարմնի վրա։ Բուժումը ամրացնում է մազերը, եղունգները, ունի հակաօքսիդիչ, հակատարիքային ազդեցություն, բարենպաստ ազդեցություն նյարդային համակարգի վրա, այն կանխարգելիչ ազդեցություն ունի արյան մակարդելիության բարձրացման դեմ։ Ծովախոտը վիտամինների և սննդանյութերի ամենաարժեքավոր պահեսն է։ Գիտական հետազոտությունների արդյունքում ապացուցվել է, որ դրա օգտագործումը բարելավում է մարսողությունը, հակազդում ուռուցքային պրոցեսի ձևավորմանը։ Հետևաբար պանկրեատիտի դեպքում ջրիմուռը պետք է ներկա լինի հիվանդի սննդակարգում, իհարկե հաշվի առնելով որոշ հակացուցումներ։ Գաստրիտային թերապիա անցկացնելիս բժշկական մասնագետները խորհուրդ են տալիս ցինկ պարունակող բարձր պարունակությամբ ապրանքներ ներկայացնել թերապևտիկ սննդի մենյուի մեջ։ Այս տեսակի արտադրանքը կապված է ջրիմուռների հետ, ինչը սակայն անդրաժեշտ է գաստրիտների կամ խոցերի համար միայն հիվանդության հանգստացնող փուլում։ Այն աճում է կոպիտ, ավազոտ և գորշ լողափերի վրա, որոնք տեղակայված են մակընթացության մակարդակից այն կողմ։ Ծովախոտը պարունակում է զգալի քանակությամբ սննդանյութեր և հանդիսանում է անդրաժերտ վիտամինների աղբյուր։ Նույնիսկ ներկայիս պայմաններում բույսերի բնական հատկությունների վրա հիմնված տարբեր ապրանքներ չեն կորցնում իրենց արդիականությունը։ Բուժման թերապիայի ոլորտում դրանց ժողովրդականության աճը մեծ թափ է ստանում։ Որոշակի բժշկական խնդիրներ լուծելու համար բնական արտադրանքները կարող են ընտրվել հիմնվելով մարմնի վրա դրանց ուղղակիորեն օգտակար ազդեցությունների վրա, որոնք կարևոր կլինեն հիվանդության առկայության դեպքում։ Լամինարիան առողջության իսկական պահեստ է, շնորհիվ օգտակար հանածոների, ինչպիսիք են քրոմը և յոդը, և դրա կազմի հետ կապված ջրիմուռների այս տեսակը հարմար է մարդու արյան կազմի համար։ Իրականում միայն 30 գրամ ծովաբողկ մարդը կարող է ապահովել մարդուն գրեթե ֆոլաթթու առաջարկող ամոնյուրյա ընդունման և 23% վիտամին կայի ամենօրյան կարիքների համար։ Այս կաղամբը կալցիումի լավ աղբյուր է, առաջարկելով ջրիմուռների 1 բաժակ ամենօրյա պահանջների 17%-ը։ Դուք պետք է զգուշ լինեք ջրիմուռների քանակին, որոնք ավելացվում են սննդակարգին, քանի որ երբեմն պարզվում է, որ դրանք պարունակում են ծանր մետաղներ։ Յոդի բավարար քանակությունը անդրաժեշտ է վահանաձև գեղձի առողջության և հիղյության ընթացքում։ Յոդի անբավարարությունը կարող է հանգեցնել հիպոթիրեոզի կամ առաջացնել փորոքի պատճառ։ Յոդի միակ դիետիկ աղբյուրները կանեփի տեսակի ծովաբողկն են, նրանք այս քիմիական տարի լավ աղբյուր են, քանի որ ծովային ջուրը պարունակում է յոդ։ Փաստորեն ջրիմուռը հսկայական քանակությամբ օգտակար հատկություններ ունի մարդու մարմնի համար։